Բարի երեկո աշխարհասփյուր հայությանը, ուշադրություն ժողովուրդ, կարևոր զրույց եմ ուզում վարել բոլորիդ հետ եւ ուզում եմ հասկանաք, որ այն ինչ որ կատարվել է այսօր մետրոյում, էլեկտրիչկայի մեջ, մետրոյում այդ Փաշինյանի եւ Արցախցի մեր քրոջ միջադեպը, եկեք միասին կողքից մի հատ նայենք, վերլուծենք, հասկանանք տենանք, իդ ինչի էր նման, էլի։ Խեր այդպես ստացվել։ Ընկերներ ջան, հիշում եք 2 տարի առաջ ինչպիսի հարձակում կարի մանձի շուրջ, այդ գիտեք ինչից էր։ Մի քանի ոչնչություն վերցրել էին իմ խոսքերքը ձևափոխել, ուրիշ ձև ներկայացրել, վերցրել էին իմ տեսանյութը, վերնագիր գրել, որ այդ բառին բերանից չի հնչվել։ Օրինակ, sense մի հատ վերնագիր եմ հիշում, իբր ես ասել եմ վերնագրում ատենց գրած։ Արցախցի Գևորգը կոչյանը, որ Փաշինյանը հայերին արցախցիներին տներից զրկի, թե ուտելից զրկի, sense մի հատ հիմար վերնագիր են գրել։ Դե շատ մարդ կա չի կարդում, էլի խոսքի չի միացնում, լսի տեսնի, ես իմ արտահայտած մտքերի մեջ այդպիսի բան եմ ասել, թե չէ։ Հիմա տես ուզում եմ հասկանաք, սիրելի ընկերներ, որ ձեզ բոլորիդ ամեն օր բարձր դոզայով թունավորում են, ամեն օր ձեզ իրականությունը այլ ձև է ներկայացնում, ամեն օր ձեզ խաբում են, ամեն օր ձեզ կեղծիք են կերակրում։ Նոր էլ մի հատ ինտերվյու եմ նայում, հեսա նորից հետ եմ դառնալու այս թեմային, ինտերվյու եմ նայում Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Գորիսի քաղաքապետի հետ ինտերվյու է վերցնում լրագրողուհին։ Գիտեք, ամեն կերպ փորձում է քաղաքապետի հետ հայամետ, հայակենտրոն, հայրենասեր, դաստիարակված եւ իր ճիշտ տղամարդվաչի պահվածքը փորձում է ամեն ձև արատավորելով, sense ոչ թե կոպիտ արատավորում է, բայց ուզում ասի, չէ, դու ոնց քեզ տենց պահում ես, տենց չի։ Դու ունենց ես, ոնց որ ես եմ քեզ տեսնում։ Քիչ էր մնում համոզել Գորիսի քաղաքապետին, որ դու ստաս անես, դու խափում ես, դու նես չես, որ քեզ պահում ես, այլ դու են ես, ինչպես ես եմ պատկերացնում։ Այսինքն դու տակից ուրիշ բաներ ես անում, վրից ուրիշ բան ես ցույց տալիս։ Մարդը քաղաքավարի բացատրում է, որ հարգելիս, իմ երկրի վարչապետը եկել է իմ քաղաք, ես որպես քաղաքապետ պիտի տես դիմավորեմ։ Հիմա ուրիշ տակից ուրիշ հարց ա ուզում ֆրծնի, ասում է, որ ասել է պարոն համայնքապետ, այսինքն չէր ուզում ձեր ազգանուն օտար թե ինչ sense մի բան։ Մարդն ասում է, դե ես էլ ասել եմ պարոն վարչապետ, դրա մեջ ինչ կա, խիղ բան փնտրում։ Բայց գիտեք հետաքրքիրը որն է, որ նմանատիպ մտածելակերպի լրագրողուհիները եւ լրագրողները կամ ընդհանրապես հանրային ճանաչելիություն ունեցող մարդիկ, պատգամավորները, հասարակական կազմակերպության նախագահները, հայտնի մարդիկ ուզում են թաքցնեն իրականությունը, իրանց երկրպագած ժամանակին առաջնորդները, նախագահները ավելի շատ մեղք են գործել եւ ավելի շատ սխալ են արել եւ ավելի վատ բանակցային փաթեթ են բերել հասցրել այսօրվա իշխանության դուրը, որ ժողովրդի մեծ հատված մոռացել է կամ չի էլ իմացել ինչ ա եղել եւ վատը այն է, որ նշվածս խավի մարդիկ, թե լրագրող, թե պատգամավոր, իրանց ձևով են ներկայացնում, բայց մենք պետք է որպես քաղաքացի այսպիսի հարց տանք, ասենք հարգելի կրթված ինստիտուտներ ավարտած լրագրող եւ քաղաքական գործիչներ, բերեք անվանական չասեմ։ Դուք դպրոցը գոնե նորմալ սովորած կլինեք։ Դուք տեղյակ չեք, որ ձգել հասկացողությունը եւ լուծել հասկացողությունը նրանք տարբեր մտքեր են արտահայտում, նրանք հոմանիշներ չեն։ Երբ որ ասում են նրանք պահում էին, զատո այս դավաճանի նման չեն տվել, sense ինչի ասում, նրանք պահում էին, չեն տվել։ Պահումն ու լուծելը նույնն է, նույն միտնակը կամ ձգելը եւ պահելը, ձգել եւ պահել, այսինքն էդի պահել չէ, էդի ձգել էր։ Մի հատ ուշքի արեք ժողովուրդ։ Դուք այսա մի 2 ամսից գնալու եք ընտրության, դուք գնալու եք, նորից ընտրեք այդ ձգողին։ Բայց գիտեք ոնց, մտածել եք թե ինքը պահողն էր։ Ես էլ ձեզ ասում եմ, ինքը ձգողն էր, ինքը պահողը չէր։ Ինքը ձգել է ու ազգին է ձգել վերջում։ Ամբողջ ազգը ձգված է հիմա։ Այսօր ատելությունը Արցախի ժողովրդի մեջ երրում է։ Հասկացանք Սաղս այսօր հիմա խաչակնքվում ենք, Աստծո անունը տալիս ենք, սաղ շատ մարդ։
հայրենիքի անունով տալիս ենք, ինչքան սրբություններ կա անունով տալիս ենք, բայց մենք քրիստոնյայի պես չենք պահում։ Այսինքն ախր դուք մի մարդկային սերնել եք կորցրել, հասկացանք մարդ ունտեղ կորցնելով կջղայնանա, կչարանա, չարությունն էլ ժամանակավոր ակիրիմ, հետո հաջորդում ասթափության ժամանակաշրջանը, արդյոք սթափության ժամանակաշրջանը ձեր դուրը չի ուզում ծեծի, դուք չեք ուզում ընդունեք համերաշխության, մարդկային, նորմալ, սիրո, ջերմության մթնոլորտը, չեք ուզում ընդունեք, չեք ուզում ընդունեք եւ իրականությունը նայեք այնպես ինչպես որ եղել է։ Տեսեք, իմ մեկնաբանությունները որակավորում են պաշտպանություն որևէ կողմի։ Ես չեմ պաշտպանում որևէ կողմի, ես արդարությունն եմ պաշտպանում։ Եկեք հասկանանք, ես լեզվաբան չեմ, բանասեր չեմ, մի հատ անգրագետ մարդ եմ, ինձ բացատրեք, ժողովուրդ ջան, ձգել հասկացողությունը, արդյոք նույնն է պահել հասկացողությանը, խիեք դուք խաբվում, այսինքն ձեր այդ պահածը, դա ժամանակավոր բնույթ էր կրում, ձեր այդ պահածը հաջորդում էր պատերազմը, որովհետև այդ ձեր պահողների ժամանակաշրջանում, եթե չզինվեր Ադրբեջանը եւ եթե չզիներ մեր դաշնակից Ռուսաստանը, ես ձեր հետ կհամաձայնվեի, կասեի ժողովուրդ դուք ճիշտ եք, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ Ալիևը ռիսկ չի արել զինվի, եւ Պուտինը չէր զինում Ադրբեջանին Արցախի վրա հարձակման նպատակով։ Այդ դուք ճիշտ եք, բայց չէ որ իրականությունը նա է եղել, որ երկու պրեզիդենտների ժամանակ էլ Ադրբեջանին զինում էր, բայց չէ որ իրականությունը նա է եղել, որ Արցախի հարցում նույն Պուտինը ասել է, что Карабах и все 7 района были и есть в составе Ադրբեջանը, неотъемлемый часть, այսինքն անբաժանելի մաս։ Հիմա եթե ձեր այդ հիշողությունը թույլ է, այդ միտքը արտահայտել է նախ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո, իսկ ձեր մոտ դա չի տպավորվել, ձեր մոտ տպավորվել է Փաշինյանի զրույցը արդեն 2022 թվականի հոկտեմբերի 6-ը Փաշինյանի կողմից դրանից հետո էլ անընդհատ ասել է, այո, ես ճանաչել եմ ոչ թե Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այլ պետության սահմանները, որը ճանաչել են նաև նախկին նախագահները։ Ժողովուրդ ջան, նախկին նախագահները եւս ճանաչել են Հայաստանի Հանրապետությունը 29743 կիլոմետրի մեջ։ Եվ ամեն 10 տարին, թե 5 տարին, չեմ ուզում թիվը սուտ ասեմ, լավ չեմ հիշում, ուղարկվում էր ՄԱԿ, ուղարկվում էր դե որ ամեն պետություն իր քարտեզը եւ իր պետության քառակուսի մետրո ուղարկում էր այնտես ստուգում էին վերջին տվյալներով ուղարկել են այո այդ սահմանը եւ գրված էր այն կողմից Ադրբեջան, այսինքն Ղարաբաղը այո մեր համար մեր հայրենիքն է, մեր սրբավայրերն են դե Ղարաբաղը մեկ էլ մի բան ասեմ, մենք Ղարաբաղ ապրելուց շատերը Ղարաբաղ էին ասում, այսօր երևի հարմար հարթակներ է թե ինչ որ Հայաստանի օդը ջուրը բենց ավելի հայրենասիրություն ոգեշնչել, թե կարոտնա, թե այստեղ որոշները արդեն սկսել են պատմության թերթել էջերը տեսնեն Արցախ Ղարաբաղի անուն նախկինում ինչ ա եղել, Արցախ ա եղել, բոլորս գիտենք, բայց Արցախը մենակ չի եղել այդ 5 ռայոնը, Արցախը դա դաշտային Արցախ էլ ա եղել, դաշտային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ էլ, ձեզ որ ժամանակաշրջանն է հետաքրքիր, այս սիրելի հարգելի հայրենակիցներ, ախր դուք այսօր խոսում եք 12000 քառակուսի կիլոմետր կորսված Արցախի մասին, ես ձեր ցավը տանեմ, հալալ լինի ձեզ, բայց դուք կարաք մի վարքյան ինձ լսեք ձեզ ինչ եմ ասում, ես ձեզ գիտեք ինչ եմ ասում, ձեզ 12000 քառակուսի կիլոմետրանոց Արցախ նվիրող տղուն մայիսի 15-ին 2023 թվականի Ստեփանակերտի հրապարակում թողել եք մենակ անձրևի տակ կանգնած եւ ձեզ ասելա ցիգանի պես ինչ եք թարել պատուհաններից ձեր պամադա քսած բռոշները ճաքելա քույրեր ձեր պատվին կպելա եղբայրներ ո այս ասալա Հունց ցիգաններ տրնմա հյուրա այս մզասեմ ցիգան բատ մենք բատ եկալանք Երևան եկալանք ստեղ այդ պերանը ծառած խոսողներին մի ասեմ մնացած ովքեր որ խեղճ կրակ հասկացել են որ վատ բան ստացվել հասկացել են որ չպետքա տենցելներ ամոթինց թե ես իրանց փորձեմ ծաղրեմ ես ծաղրում եմ ձեզ ծուր բերանները որ բրատ այդ ինձ ասալա հունցը տրնմա դիս էսլի ցիգանում ես խեվեր ասում ցիգաները նման կախվալա Դեռ չգիտեր որ մնացել է Իրան 3-4 ամիս մնա պատուհաններից կախված ինքը պատուհանից պետք է անգնի 4 ամիս հետո բայց ինքը դա չի զգում չի գիտակցում ու երբ որ պատուհանից ընկակ եկանք Երևան եկանք Հայաստանի մնացած գյուղեր քաղաքներ սկսինք Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված վարչապետին որ մենք չենք ընտրել մենք ընտրությանը չենք մասնակցել մենք չենք կարող որոշենք ինքը մնա թե գնա
Այ 26 թվին կարանք, եթե մենք արդեն ընտրել ենք Հայաստանի Հանրապետության անձնագիրը, կոդը, ել չեմ ասում հələ շատերի կամ որոշների մոտ մի քիչ էլ հələ նիտո է, էլի ոնց, բա որ ուզենք հետ գնանք, այդ 070 կոդը որ չլինի, հետ չենք կարա գնանք։ Ես ձեզ նախ առաջինը խոսք եմ տալիս, եթե Արցախ կարենանք մենք հետ գնանք, ձեր անձնագրային հերթերին խնդրելու եմ աջակցեն շուտ այդ անձնագրերի հարցերը ազատամարտիկների փողոցի վրա գտնվող ներքին գործերի նախարարության անձնագրերի բաժնում ծանոթ ունեի, նորից իրանք են աշխատելու։ Կխնդրեմ, որ ձեր անձնագրերը արագի մեջ տպի, նորից ձեզ տա ու դուք դառնաք Հայաստանի Հանրապետության էլի քաղաքացի 070 կոդով։ Եվ Ալիևը կնստի Բաքու ողբի, ասի ինչ ստացվեց մեր գլխին։ Բայց այդ օրը թող գա նորելի ախրխեիք դուք սիրում հեքիաթներով կերակրվեք, էմոցիաներ կենացներ, չգիտեմ ժողովուրդ ջան, չեք ուզում լավ լսեք, բոլորին լսեք, ովքեր հեքիաթ են պատում, ովքեր կենաց են ասում, բոլորին լսեք, վերջում մի հատ եկեք իմ մոտով անցեք մի 30 րոպե ինձ լսեք, տեսեք ինչ եմ ասում, էլի։ Ինչպես ես դու ուզում վայելես 12000 քառակուսի կիլոմետրանոց Արցախը, եթե դու 12000 քառակուսի կիլոմետրանոց Արցախ ազատագրող այդ պաշտպանությունը կազմակերպող ազատագրող մարդուն չես հարգում, չես ընդունում եւ իր խոսքն ծանր է քո համար։ Ես որ ջղայնացած ինձ թույլ եմ տալիս մի քիչ էլ կոշտ խոսամ։ Այդ ինչի՞ց է։ Ինչու՞ չեմ թուրքերի վրա ջղայնացած կոշտ խոսում։ Գիտեք խի, որտեղ իմ եղբայրները դուք եք, իմ քույրերը դուք եք։ Որտեղ ես արդեն երեխաների հայր եմ եւ իմ պետությանը նայում եմ որպես հայր, որպես ծնող։ Ինչպես իմ երեխաների հոգսն եմ ուզում հոգալ, այնպես ուզում եմ իմ պետության հոգսը հոգալ եւ իմ ժողովրդի հետ խոսում եմ թե ջղայնացած, թե ծիծաղելով, թե տխուր, թե ուրախ։ Դրա համար մատի փաթաթա չեն սարքում, թե գեոր կտեսել եք ոնց է կոշտ խոսալ, հələ ավել բաներ են կպցնում, իբր ես ուրիշ բառեր եմ ասել։ Ես միշտ եղել եմ քաղաքավարի, միշտ եղել եմ իմ խոսքերի, բառերի մեջ չափված ձևաց, ուղղակի էմոցիայս պահա եղել, ես էլ չեմ կարացել պահել։ Այսօր հիմա հետ ենք վերադառնում, հուսում եմ դե հասկանալի ինչեր բացատրի։ Էմոցիոնալ խոսքը Փաշինյանի մետրոյում։ Մեր քուրը, քանի որ տրամադրված է բազմաթիվ ոնց նշել եմ լրագրողների եւ հանրային հասարակական ճանաչելիություն ունեցող մարդկանց նման, տրամադրված է, որովհետեւ ձգողները կամ այդ ժամանակավոր պահողները, որ ներկայացել են իբրև թե իրանք Արցախ պահողն են։ Այդ մարդիկ թույն է սրսկել ժողովրդի մեջ։ Հիմա դու ես որոշողը, թույնը հանում ես քո մեջից, քեզ ամոթ լինի ինձ, եթե ես կասեմ, դուք այսօրվա վարչապետին սիրեք, երկրպագ եք, գնացեք ընտրեք, ես տենց բան չեմ ասել, չեմ էլ ասում, որտեղ ամեն մարդ իր խղճի առաջ, իր ընտրության մեջ պետք է լինի ազնիվ եւ հանգիստ թող գնա իր ընտրություններին։ Ես չեմ ասում, ես դες գիտեք ինչ եմ ասում։ Օրինակ վերցրեք Արուշ Արուշանյանից, որ ընդդիմադիր հայացքներով հանդերձ մարդը քաղաքապետ է եւ իրան պահում է քաղաքավարի։ Ես միշտ իմացել եմ ճիշտ ասած Սյունիքի եւ Արցախի կողմի ժողովուրդը, Տավուշի կողմի ժողովուրդը մի քիչ կոպիտ ասած ոնց ասեմ, մեր մոտ մի քիչ բռիությունը, կոշտ ու կոպիտությունը մեր բարերի մեջ էլ, պահվածքի մեջ էլ եղել է միշտ էլ։ Ես տենց եմ ակնկալել, բայց ես այսօր նայում եմ, լսում եմ, տենում եմ մեր եղբայրը քաղաքավարի դիրքորոշում ունի։ Այդ դիրքորոշումից հետո ինքը կուզենա գնա Քոչարյանին կընտրի, կուզենա գնա Սամվել Կարապետյանին ընտրի։ Դրանից հետո ով այդ մարդու ուղղությամբ վատ բան ասի, ամոթել իրան, վատը դուք եք, եթե այդ մարդուն պետք է իր ընտրության մեջ վատ բան ասեք։ Այդ մարդը իր քաղաքավարի պահվածքով ցույց է տվել բազմաթիվ հայության, որ կարելի է չընդունել վարչապետին որպես վարչապետ, չընդունել հետագա ընտրություններում չընտրել, բայց քանի որ այսօր ինքն է վարչապետը, մենք պետք է իր հետ քաղաքավարի շփվենք։ Արա, պետությունը ընտանիք է, հասկանում եք ժողովուրդ ջան։ Դուք հասկանում եք, որ ընտանիքների հայրեր կան, որ ալկաշ են, թմրամոլ են եւ այլ վատ բաներ ունեն։ Հիմա ձեր երկրի վարչապետը ոչ ալկաշ է, ոչ թմրամոլ է, ձեր երկրի վարչապետի հանդեպ դուք մեղադրանքներ եք հնչեցնում, որ այդ մեղքերի մեջ ավելի մեծ չափաբաժին ունին այն մարդիկ, ովքեր որ ձեզ թույն են սրսկել, դուք լավ գիտեք այդ մարդիկ ովքեր են, ովքեր որ ժամանակին հնարավորությունը մեծ էր Արցախի հարցը լուծեին, բայց չեն լուծել։ Այդ նույն ժամանակահատվածում, երբ որ Փաշինյանը կոնֆլիկտի մեջ է մտել մեր Ստեփանակերտի քրոջ հետ, բայց ես վստահ եմ, համացում եմ քույր, ես գիտեմ, որ ինքը օրինակ լսի իմ խոսքը, կասի, բայց դու հուս վեր ինձ քուրս ասում, ես լավ գիտեմ մեր ժողովրդին, նորմալ է, what չեմ զգում այդ արտահայտված, որովհետև ես նորից եմ ասում, ես մոտիկանում եմ որպես ծնող իմ հայրենիքին, իմ պետությանը, իմ ժողովրդին։ Եթե 18-20 տարեկանում զինվոր եմ եղել որպես
Որթի եմ մոտիկացել իմ հայրենիքին։ Կամ ինչեւ ամուսնանալս երեխա ունենալս 24 տարեկանից մինչև 23 տարեկանից որպես որթի եմ մոտիկացել հայրենիքիս, ապա 24 տարեկանը որպես հայրիկ եմ մոտիկացել, երկրորդ ծնվել է արդեն հայր, երրորդ ծնվելուց հետո մանավանդ որ աղջիկա, ես ավելի մեծ պատասխանատվությամբ եւ ավելի մեծ սիրով եմ մոտիկանում իմ քույր եղբայրներին, ընդդիմադիր, թե իշխանական, կարող եք դուք ձեր համար սա գոնե ընդունեք որպես դոգմա, որպես լոզունգ, որպես կարգախոս, որ չի կարելի քաղաքական պատկերացումների համար, քաղաքական հայացքների եւ աշխարհ հայացքի համար մարդուն ատել։ Սիրեք ժողովուրդ ջան, մի եղեք իրար հանդեպ ճշտամաբար։ Ձեր ճշտամանքը փոխանցում է դիմացինին, ձեր սերը փոխանցում է դիմացինին, եւ եթե այսպես իրար ճշտամանքով վերաբերում ենք, ամբողջ հայ ազգը կլինի ճշտամության մեջ, ատելության մեջ, չի կարելի էսև։ Եվ Փաշինյանի պահվածքը էմոցիոնալ էր, հունից դուրս է եկել։ Գիտեք, պահի տակ ես էլ որ ես իմ վրա եմ վերցնում, որ ինձ կպնում են վիրավորական խոսք են ասում։ Մի անգամից մերու հեր եմ արդեն հիշում։ Ինչի՞, որովհետև առաջի հերթին ես ասում եմ դու չհարգեցիր ինձ, ինչու պետք է ես հարգեմ քո դաստիարակողին։ Հիմա քաղաքական առումով քաղաքական դաստիարակներ կա մեր ժողովրդի մեջ։ Քաղաքական միտք են ծրում, նրանք քաղաքական դաստիարակություն են տալիս մեր հանրության մի մեծ շերտի։ Հիմա ջղայնացած այդ պահին ես գիտեմ իր աչքի դեմը եկել է Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ովքեր որ ժամանակին հնարավորություն եւ մեծ շանսեր ունեին Արցախի հարցը մեր օգտին լուծելու, չեն լուծել։ Այդ ժամանակաշրջանը Ադրբեջանը օգտագործել է, զինվել է, հարստացել է, ուժեղացել է, եկել է զենքով ժամանակակից սպառազինությամբ կռվով վերցրել Ղարաբաղը։ Այսօր ասում են Ղարաբաղը Նիկոլո Տուվալա։ Թաղիմ Նիկոլա Տվալա է, մչևետ էլալա է պաղա, հա ժողովուրդ ջան։ Եթե ես սկսեի Երևան խոսայի սենց, սկսեի եկել այստեղ ֆինանսավորում են երևի իշխանության կողմից Սորոսը, բանը, սենց բաներ են ասում, դրա համար է խոսում, բայց քանի որ ես խոսում եի Ստեփանակերտից, նույն առոգանությամբ, նույն հույզերով, նույն անհանգստությամբ ու մտահոգություններով, ուրեմն պետք է ընդունեք, որ իմ մտահոգությունը էլի ձեր համար է։ Եթե Արցախում խոսացել եմ ձեր համար, ըստել եմ խոսում ձեր համար։ Ես մարդ չեմ թափ տալու Ադրբեջանի ժողովրդի վրա, ասեմ, արեքստե, ես ես բան բացատրեմ, բան։ Ես ուզում եմ իմ մոլորված քաղաքացին հասկանա, իմ թշնամությամբ ատելությամբ լծված հայրենակիցը հասկանա, որ այսօր ճիշտ է Քոչարյան, Սերժ, Նիկոլ, Լևոն իրար կարող է բսկտան բան, իրանց իշխանությունը պահելու, իշխանություն գրավելու համար մի տրվեք դրան։ Ցավոք սրտի իշխանության աջակից բլոգերներ էլ կան մեկնաբանությունները որ գրում են կամ ստատուսներ են գրում, իրանց խոսքերքի մեջ էլ է ատելություն պարունակում, բայց ես չեմ ասում միակողմանի ասա, ընդդիմության կողմից էլ է, բայց դե մի հատ կարևոր բայց կա, իշխանության ձեռն է մեխանիզմները ատելությունը վերահսկելու, իշխանության ձեռն է ատելություն քարոզողներին պատժելու, ոստիկանությունը ենթարկվում անմիջապես իշխանությանը, այսինքն ներքին գործերի նախարարությունը ենթարկում է իշխանությանը եւ իշխանությանը ես հորդորում եմ, խնդրում ու պահանջում եմ, որ ուշադրություն դարձրեք մանավանդ ձեզ երկրպագող քաղաքացիների, ձեզ աջակցող բլոգեր լրագրողների կամ եսիմ հանրային տենց ճանաչելիություն ունեցող մարդկանց իրանց ստատուսներին, որ Ղարաբաղցիների հանդեպ ճշտամանքով են խոսում, նրանք տգետաբար են դա անում, թե ֆինանսավորված են անում, դուք բարձեք, հասկացեք, տեսեք ինչ է կատարում այդ մարդկանց ուղեղներում, ին վրա ուղարկում են մեր Ղարաբաղցիներից մարդիկ, ասում են Գևորգ, տես հələ ոնց են խոսում մեր հանդեպ, ես բացատրում եմ, որ սա միակողմանի չի Սա կատարում է նաև մեր տուպոյ արցախցիների կողմից։ Ինչու դուք մտածում եք Երևանում են տուպոյ մարդիկ ապրում։ Ստեփանակերտել էին ապրում, Բանգլադեշել էին ապրում, Բրազիլիայել են ապրում, ամեն տեղ էլ ապրում են։ Մի դարձրեք սա վիճաբանության առարկա, սա ոչ թե ժողովուրդների տեսակետ է, սա մարդ ու անհատի տեսակետ է, մի հատ բութ, ստատուս գրող կարող պղտորի մի ամբողջ մարդկանց հոգեվիճակ, բայց խելացի մարդիկ չպետք է հիմարների գրած խոսքի հետևից գնան եւ սարքեն մի մեծ պատերազմ, մի մեծ կռիվ ժողովուրդների մեջ։ Չի կարելի։ Այդ ընթացքում շարունակում եմ, երբ որ Փաշինյանը այդ արտահայտությունն է անում, Ղարաբաղցի մեր եղբայրներից մեկը ինձ գրում է ուղարկում է վիդեոն, ասում է Գևորգ ինչպես կմեկնաբանես։ Մեկնաբանում եմ այսպես, որ եղբայր, նախ մեր քրոջ պահվածքը անհարգալից էր երկրի վարչապետի նկատմամբ էնել մի վարչապետի, որ ինքը չի ընտրել, չի մասնակցել այդ ընտրություններին։ Եվ ինքը որ այդքան նախարարչինը ընտրողների հանդեպ է դառնում անհարգալից ինքը պահած։ Ու Փաշինյանը ասում եմ հաստատ դուրս է եկել էմոցիոնալ մարդ է, դու չես ջղայնանում, բան։
Մի 4-5 րոպե անցած Facebook-ը թերթելուց Փաշինյանը եթերը աչք զանգնում, տենում եմ որ Փաշինյանը դրա մասին բացատրություն է տալիս։ Էնպես, ինչպես որ ես տեսել եմ ու մեկնաբանել եմ մեր եղբորը։ Ինչ եմ ուզում ասացել եմ։ Ես ոչ թե Փաշինյանին պաշտպանեցի, այլ մեկնաբանեցի հոգեվիճակը իմ դիմացի տեսանյութի մեջի մարդու, այսինքն տվյալ պարագայում Փաշինյանի։ Ես մեկնաբանեցի որ եղբայր, ես յուրաքանչյուր քաղաքական գործի մասին խոսալուց մի մասի համար թվում է թե ես դեմ եմ կամ կողմ եմ, ես իրանց հոգեբանությունը, իրանց միտքն եմ վերլուծում։ Երբ որ ասում եմ, այս ինչ քաղաքական գործի չխափում է, ես ուրեմն տեսնում եմ որ խափում է, որ ասում եմ, այս քաղաքական գործիչը էմոցիայով է պատասխանը, ուրեմն այդպես է եղել։ Ու իրան ես գրում եմ, ասում եմ, կտենաս, հեսա տարածվելու է նաև պատասխանը Փաշինյանի, որ ինքը ներողություն խնդրեց քաղաքացուց իր էմոցիոնալ պահվածքի համար։ Եվ ասում է, որ ես էլ ձերպես մարդ եմ, պերաշկի եմ ուտում, կարտոշկա եմ ուտում, հաց եմ ուտում, ինչ անեմ, էմոցիանել եմ։ Այսքանը լսեցի ես։ Ես էֆիրները չեմ նայում, ամբողջությամբ այդ քարոզարշավները չեմ նայում, էլի ժամանակ չունեմ, նստեմ տենց քարոզարշավ նայեմ։ Բայց տենց հոլովակներ, տենց դրվագներ այդքան մենք ուշադրություն դարձնենք եւ ուշադրություն դարձրեք ժողովուրդ ջան, որ վերջի սա քաղաքական ընտրություն է, սա ամուսնություն չի, որ ասես Փաշինյանը ձեզ դարձավ ամուսին ու դուք մնացիք իրան գերի։ Չնայած տենց պարագայում եմ բաժանվում։ Դուք ոչ մեկին գերի չեք։ Դուք գերի չեք, դուք ձեր պահվածքում խնդրում եմ էլի եղեք հարգալից։ Անհարգալից մի եղեք։ Հետո արդեն օգտվում են կողքից այլ բլոգերներ, այլ ինչ որ մարդիկ ասում են, երեխուն սթրեսի է ենթարկել։ Ես չեմ տեսել խոսքի տեսանյութում չի երևում։ Նախ առաջինը բարձր խոսալ մետրոյի մեջ զենից է գալիս մարդու բարձր խոսալը եւ դժվար թե երեխան սթրես տանել, որովհետեւ առաջի հերթին այդ աղջիկը մեր քուրը կասեր հանգիստ մնացեք, ավելի կոշտ բառապաշարով էլ արդեն կանդարադառնա, որովհետեւ ինքը մայր է եւ իր երեխուն ուզում է վարչապետ լինի դեմը, ուզում է թուրք զինվոր, ուզում է մողոլացի լինի, կապ չունի, ինքը պաշտպանելու, այսինքն դա բնազդ է, էլի, բնազդաբար ինքը պետքա պաշտպան։ Բայց եթե ինքը չի հարձակվել, բան հերիքա էլի լավա մարդն է կողքից ասեք, վայ, սթրեսի է ենթարկել, բան Փաշինյանը երեխուն, բան արել, լավ էլի ժողովուրդ ջան, մի օգնեք այդ իրավիճակներից։ Սիրտս սաման ձեր համար ժողովուրդ ջան, ձեզ Արցախում մոլորեցրած պահում են, ես ձեզ ասում եմ, որ խափում են։ Եթե այսուհետ դուք չեք ուզում իմ խոսքը լսել, ուրեմն դուք ուզում եք, ել ձեզ դուր է գալիս, որ ձեզ խափում են։ Արեք մի թաքցրեք։ Ավելի շուտ ձեզ հաճելի է քաղցր սուտը, քան թե Գևորգի դառը եւ կոշտ ճշմարտությունը։ Ինչ ասեմ։ Եթե շատ մարդիկ քաղաքականությանը չեք տիրապետում, եթե շատ մարդիկ դիվանագիտությունից հեռու եք, եթե շատ մարդիկ Արցախի բանակցային փաթեթներից, Արցախի բանակցային process-ներից անտեղյակ եք, այլ ձեզ վայելքների մեջ եք զգում, դուք լավ եք ապրում եւ չեք իմանում, որ ձեր վերջը կարող է սենց լինի, ես ժողովուրդ ջան, 14 թվին արդեն գիտեի մեր վերջը որ սենց պետքա լինի։ Կոնկրետ սենց չի հայաթափաշի, բայց գիտեի որ Ադրբեջանը հարձակվելու է եւ մենք համարժեք պաշտպանություն չենք ստեղծում, որտեղ ծառայել եմ տեղյակ եմ։ Հասկանում եք ժողովուրդ ջան։ Ես ծառայել եմ, տեսել եմ եւ լսում էի հետեւում էի ադրբեջանական սպառազինության բարելավմանը, ժամանակակից սպառազինության համալրմանը։ Հասկանում եք ժողովուրդ ջան։ Եթե կտրված եք եղել պատմությունից, կտրված եք եղել իրականությունից, իրադարձություններից, դրա մեղավորը, դրա բանը ոչ մեկն է, լավ սենց ասեմ, չասեմ վարչապետը չի կամ Հայաստանի ժողովուրդը չի, ասելով են էլի Հայաստանի ժողովրդի առանձնացնում ես, չեմ առանձնացնում, Հայաստանի մեր ժողովուրդը նախ դուք տեսել եք ինչպես են իրանց պահել Սյունիքի հենց առաջին հակարի կամրջից որ անցել եք միջև վերջ ինչքան են լավ դիմավորել, լավ վերաբերվել, միջև հիմա էլ լավ վերաբերմունք հա, բայց իրանց ընտրողին իմ մոտիկներից մեկը ասել, ասում է որ աշխատողներ են պահում արցախցի, ամեն հա տանս ասում արցախցիներ են պահել 20 թվականի պատերազմի ժամանակ, ասում առավոտ հելնում էր Փաշինյանին թաղում էր, գիշերը քնելուց Փաշինյանին թաղում էր, առավոտ հելնում է նորից թաղում է, ասում է ես մեղքս է գալիս, չեմ կարող իրան հանեմ տնից վռնդեմ, բայց ես Փաշինյանին սիրում եմ, պաշտում եմ Փաշինյանին, ինքը գիտե այդքանը ես որ Փաշինյանին պաշտում եմ ասում է, ու ասում է ինքը թաղում է ամեն օր, հասկանում եք, ձեզ սովորական, նենց գիտեք շփվելու ունակություն չունեք, որ գիտեք, որ այդ մարդը ինչ որ մեկի համար սիրելի է, դուք այդ մարդու մոտ այդ մարդու վատ բաներ եք ասում։ Չի կարելի լավ դա իքնել Քոչարյանին вообще ատոմա, բայց հոչի դրել Քոչարյանին թաղել ձեր աչքի դեմը առավոտի ցիդիկուն։ Չի արել, որտեվ հասկացել է, որ ձեր դարդը էս պահին պատերազմն է, ձեր դարդը էս պահին ձեր ընտանիքն է, ձեր եղբայրն է, հայրն է, որ պատերազմի մեջ է։ Հասկանում եք։
Չի կարելի դուք ձեզ ըլնումա մեր սիրելի հայրենակիցները ըլնումա առաջինը իրանք սխալ բառ են օգտագործում սխալ ձև են իրանք պահում եւ պատասխան են ստանում ասում տես սենց արեց բան չունեմ ասելու ըլնում են նաեւ նույն մակարդակի մարդիկ էլ որ բնիկս թե Երևանցի է բնիկս թե Արտաշատցի է Էջմիածինցի է մեկալ քաղաքի մեկալ մարզի բնակիչ է տենց մի հատ անհամ անիմաստ արտահայտություն է թույլ տալիս մարդու հոգեվիճակը հաշվի չի առնում մնայիք օրինակ կռվեիք սենց միտք են չի ասում ժողովուրդ ջան մնում է ժողովուրդը կռվում այն ժամանակ երբ որ այդ ժողովրդին առաջնորդներ է լինում երբ որ այդ ժողովուրդը մնացել է առանց առաջնորդ հելա փախել եք էստե առաջնորդ էլ փնտրում եկել է գտել Փաշինյանին գտել եք դե սուս նստեք ապրեք արարեք 26-ին հունիսի 7-ին կգնաք կընտրեք ձեր ուզած մարդուն բայց լավ կմտածեք կընտրելուց ես չեմ ուզում որ նորից գնաք հարցեր ձգողներին Արցախը ժամանակավոր պահողներին նորից ընտրեք Կասեք արա Փաշինյանը որ չի Քոչարյանը որ չի ճանաչել օրինակ Արցախը Հայաստանի մաս գնամ ընտրեմ հիմա ինչ անեմ կարող եմ Հայաստանը չճանաչի Հայաստանի մաս հարց այլ մտքովս անցավ ասեցի լավ մնացեք ժողովուրդ ջան այսօր Կիրակի է այսօր հանգստյան օր է Լավրովի հետ էի հեռախոսով խոսացել տեսել եք ուզեցել եմ մի քիչ լավ տրամադրությամբ հումորով Կիրակին անցնի դե Facebook-ը թերթում ես ինձանից բացի մնացածը սա ագրեսիա է չգիտեմ կռիվ է սկանդալներ է տրագեդիա է ես էլ ասի լավ է տրագեդիային անդրադառնամ մի փոքր խոսանք մեկ էլ հա բաժանորդագրվեք իմ YouTube-յան էջին էլի նույն անունազգանունով Գևորգ Արստամյան իմ նկարով էջա 2400 արդեն հետևորդ ունեմ լավ է մի քիչ էլ դե զարգացնենք ալիքը ես էլ մի քիչ ուզում եմ հարստանամ որ ձեզ բարև չտամ լավ մնացեք հաջողություն բոլորիդ